88-ի աղետից հետո տարիներ անց բնակիչները շարունակում են բնակվել կիսաավեր խնդիրներով լի խոնավ շենքում։ Համբարձումյան 8 հասարում գտնվող շենքը հայտնի է բազում թաղամասում, շենքի առաջին 3 հարկերը բնակեցված չեն, դրանք մինչ եկաշարժը նախատեսված են եղել սպասարկման ոլորտի համար, իսկ հիմա թալանված են, պատերը քանդված, անմխիթար վիճակում են, կարճ ասած տարածքը վերածվել է համակաղակային զուգարանի։ Արդեն տուալետ դարել վարորդների համար, իսկ մեզ համար է գարշահոտություն ամառնել, ասկե ավախը վախենում ենք, որ ինչ ֆորմի հիվանդություն, մի բան արդեն կծակի, անմիջապես մենք վերևն ենք։ Այդ հոտը սպանում է, պատկերացրեք, որ հակագազա պետք, այն կողքով մանավաշենքի այս կողքով քայլեք, ինչ մուսը ռասես նցրածա։ Չբնակեցված հարկերի անմխիթար վիճակի պատճառով շենքում հաճախակի են լինում ջրահեռացման և ջրամատակարարման խողովակաշարերի վթարներ։ Օրերը ցրտմա, սկսում այս ներքևի տակը, որ փուչա, սկսում արդեն սառելը ներքև, կանալիզացիան, ու սկսում ահա, որ ձևով բթալով էս կանալիզացիա ջուրը, վերևից լցնում են, գալիս է լրիվ լցվում։ Մենք անհատակ անջրագրեր ենք անցկացնում, սակայն հիմա ձմեռ է, առավոտը ջուրը միացնում ենք, երեկոյան հայեն, չգիտեմ, հա, անջատում ենք խովակի ամբողջ ու թավմա պատվալային հարկ, իսկ հիմնական ջրագիծը ձմեռը այնքան ենք տաքացնում, որ քայքայվել է։ Խնդիրների վերաբերյալ բնակիչները բազմիցս դիմել են համապատասխան կառույցներին, որպեսզի գոնե առաջին 3 հարկերը փակվեն, որ խողովակաշարերը չվթարվեն, բայց մինչ օրս խնդրին լուծում չի տրվել։ Անտերության մատնված առաջին 3 հարկերից օգտվում են նաև թափարող կենդանիները, որոշներն էլ աղբն են այստեղ թափում։ Շենքը ոչ շենք չի, բայց առաջ 3 հարկերը դարել են հանրային և այդպես շարունակ, հա, տուալետ, փոքր անչափահաս երեխաները այդ առաջի 3 հարկում, ում երեխան ցանկանակ իմանալ ծխումա, մեր շենքի տակ խնդրեմ, իսկ դա ծնողները անտեղյակ են, ծխում են, երեխեք են, մեղք են, կամ կախվում են, կնկնեն, կկոտրվածքներ կառաջանան։ Գոյուղատարերն ու առաջին հարկի աղպակույտերը անտանելի են լինում նաև ամռանը։ Շոգ եղանակին գարշահոտությունը տարածվում է բնակարաններով, իշխանություններում բնակություն են հաստատել կրծողները։ Ինչ ասեմ, հիմնական մեր պրոբլեմը, որ հիմա շուտով կսկսվի, դա գոյուղիների սարքերն է, ահավոր վիճակա, ձմեռները շատ ահավոր ցուրտ է, ջրերը սարչում են, կրիսները շրջում են աստիճանների վրա, տանիքը անսարք վիճակում է։ Խնդիրներն այնքան շատ են, որ բնակիչները թվարկելիս մոռացել էին ամենագլխավորի մասին, շենքը վթարանության 4 աստիճան ունի։ Վայ, ինքան բողոքել ենք արդեն, այդ համբերություն չկա արդեն, այդ չենք էլ ցանկանում, որ բողոքենք, շատ շատ ենք բողոքել, 7-րդ հարկում մի բնակիչ ունենք, որ երևի ամեն տարի դիմումը գրել է, ամեն տարի բողոքվել է, մի 2 տարի առաջ եկան, մենք շատ ուրախացանք, որ այս կվերանորոգեն, բնակելի կդարձնեն, բան, բայց նույն ձևի սարավ այդ գործերը։ Տանիքը նույնպես նորոգման կարիք ունի, վերելակը չի գործում, շենք բերող ճանապարհի մասին էլ խոսք չկա։ Բնակիչները հույս ունեն, որ գոնե թվարկված խնդիրներից որոշները լուծում կստանան, իսկ բարեկարգման աշխատանքների ժամանակ էլ պատրաստակամ են օգնելու խնդրին շուտափույթ լուծում տալու համար։ Վաչեմատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։